Aber dick ist er halt gern, wenn er es durch das Hirn ist. Hochi kutam, hochi turins, im naselia chagech, sirtes sef art, serat alwart, toch burbujin eintech, sirtes gishesh, serat varastech, toch shochshogan eintech. Zagike in ora burbuj, sarilanjum yerknitak, ins gedjutesh arvi chochoch, ins kochchuner aregak, gishernera astrolusin varkichnein yerknken, որ հեքիաթներին զասեին կախարդական ոսկեղեն, գարների հետ լուսացակին եկար սարը, ջան աղջիկ, ինձ քաղեցիր, դրիր անգին կրծքիդ վրա գեղեցիկ, այնտեղ շքեղ ես ապրեցա երազներով երջանիկ, սերդ դավեց ինձ սևաչյա, ես չորացա աղ աղջիկ. Ուզես լինիմ վշտիցողեր, աչերիտ մեջ շող ցայեմ, լուր գիշերվա անուշովեր, փունջ ծամերդ պայպայեմ, ուզես լինիմ վարդ նազելի, կրծքիտ վրա վարվրիմ, արշելույսի շողեր ոսկի, դեմքիտ վրա պայլ պլիմ, ուզես լինիմ ծար ու ծաղիկ, կեզ գրկումս նինչ սպրեմ, թալոգ ըստվեր, թովիչ թրչնիկ, օրոր ասեմ, օրորեմ. Ինչ որ ցանկաս կուզես լինիմ, լինիմ երկինք ու երկիր, լինիմ ծով, ժայռ, արև, լուսին, միայն, միայն ինձ սիրիր. Տիեզերքի բերջ հյուսվածքն եմ, իմ մեջ երկինքն է երգում, բռնկում է սիրո հրդեհն վշտի հեղեղ մաղմկում, Եթե հոգուս ճոխ երկերից, մի մեղմ հնչյուն նազելիս, քո ականջը միայն շոյե, հիացքներով կդյութվիս, Եթե սիրուս վար հրդեհից, մի նսեմ կայց սևաչյա, վար սրտումդ միայն շողա, բուրն հույսերով կայրվիս, Եթե վշտիս ջերմ հեղեղից, մի ջինչ կաթիլ սիրելիս, չքնախ կրծքիդ միայն ծորե, բյուր վշտերով կլցվիս, Տիեզերքի բերջ հյուսվածքն եմ, իմ մեջ երկինքն է երգում, բռնկում է սիրո հրդեհն վշտի հեղեղ նաղմկում։ Այս ճամփեն ոլոր մոլոր, սև ծովի բոլոր կերթա, շուշան երս ինձի թողել, այն տղի հետ ուր կերթա, Աղ ճամպեն մահի բերան, ոցի պես գալար կերթա, չոլերի մեջ անգերեզման, ծովն է լալիսին վրա, սեգարձիվը աչքս է կծում, աչքս կարոտ շուշանին, անգուտ գայլը սիրտ սեհանում, սիրտս ծարավ շուշանին, ու ճամպեն մութ մոլորուն, սևծովի բոլոր կերթա, շուշան յարս վար ու խնդուն, են տղի հետ հարս կերթա. Ապրում եմ մենակ, մարդկանց մեջ օտար, նրանց աչքերը ինձ չեն ողջունում, մարդկանց սրտերը փակ են ինձ համար, և նրանց հոգին ձայնս չի լսում, իմ ընկերները իմ խոր մտքերն են, որ վեհ թևերով անհունն են պատում, այն վար աստղերը գթոտ աչքերն են, որ վշտից ժամին ինձ քաղցրեն ժպտում։ Շղար շամպերն երկինքն արան, լուսնակնան դոր կշողա, լրիկ ճախչում հարհանդ մարմանդ նուրբ եղեգը գտողա,
Արագիլը մենակ ու լուր երեկնի մոտ կքայլե, կմտորը խոր ու տխուր ճահիչ նաղոտ կպայլե։ Մրայլ ափին մենակ նստած, սիրտս անուշ կթաղցի, և անուրջում միտքս թաղված, քուն նաչերիս կհնգչի։ Գիշեր նեկավ, զովհով ընկավ, աստղունք լուսնին ձայն տվին, լուսնյակ նելավ, մովծով ընկավ, հավքերն ինձի ձայն տվին, ես վեր ելավ օքի արած, զարկի սրտիս լարերին, սիրտս թնդաց, կուրցքս թնդաց, և լարերը խզվեցին, միայն սիրո լարը մնաց, սրտիս անհուն խորքերում, ով առ սիրո երգը շողաց, կյանքիս ամեն ծալքերում։ Շառաչելով մի վարաստղիկ, երկրի կրծքին վայր ընկավ, բայց երկիրը մնաց լրիկ, աստղն էլ լրեց ու հանգավ, իմ վարսերս բոցով երգով, սրտես սուրաց, սիրտդ ընկավ, սիրտդ մնաց մունչ անվրդով, սակայն սերս չհանգավ։ Երազիս մեջ ծովը տեսա, ծովը լազուր ու անդոր, մենակ-մենակ ափի վրա ընկած էի վիրավոր, ծովն էր հևում մեղմ ու թալուկ, մտորմունքի մեջ անծայր, և խոստում էր վերքս խորունք, իսկ ես անհույս, ես անճար, և հոգուս մեջ մի ձայն ծորեց, մի ձայն քնքուշ սուրբ սրտից, ախ այն մայրս էր, կանչում էր ինձ հայրենիքիս ափերից։ Լուր գիշերին մտքիս դիմաց շատ ստվերներ ժողվեցան, ընկերներս մեռած, կորած, հոգուս խորքով անցկացան, նրանց աչքերն անհույս, անսեր, սրտիս խորքը նայեցին, խոր վերքի պես սիրտս բաց էր, նրանք այնտեղ սուզվեցին։ Արևելքից մի հավք եկավ, ոսկի հագինդ թևերով, վառ արևի խորքից եկավ, աշխարով մեկ ձայն տալով, ես եմ կյանքը, կյանքն է երազ, մեծ քնի մեջ աշխարի, մարդն է ոգի, մարդն է ղողանջ, մեծ զանգի մեջ աշխարի։ Եվ իմաստուն հավքը ճախրեց, թրավ դեպի արև մուտք, և թևաթափ լուր մխրճվեց, մահվան ծովում, սև ում սուկ։ Տարիներ հետո քեզ տեսա նորից, սիրտս արտասվեց, բայց ժպտացի ես, նույն աղջիկն էիր, չքնախ բոլորից, հոգուս մտերիմ հարազատ այնպես, աչքերդ մեղմով հնգչեցին վերաս, ես հպարտ ու վես անցա քո մոտով, շուրջը ստացանվեց լուսեղեն երաս, և ետ նայեցի անզուսպ կարոտով, սուտ են ասելիս, չի զատել երբեք, երբեք չի զատել մեզ կյանքը դաժան, քույր իմ, ամոքիր սիրտես վշտաբեք, տես քոնն եմ ես միշտ, քոնն եմ հավիտյան։ Thank you.
Ey du Machwan an Mach Aschkar, Gerezmani Pestachur, Bach des Karel Martus Hamar, Zendan Amur Amrakur. Ey Zulum Bacht, du Arjuzes, Hecht Jernikem Junkit Mech. Ins Karekar Herik Zarnes, Sirtes Kames Junkit Mech. Umgangatvim, Divan Ganchem, Kochankeren Azatvim, Zerku Vodkas Antes Shachta, Ujelk Chunim, Huish Chunim, Inchkan Ganchem Oagachem, Verchnel Piti Puchashkar, Mi Bur Hogov Beramas Zepes, Tzavi Mahi Sevashkar. Ինչ ես գազազում իմ վիրավոր սիրտ, որ գազազում ես ինչ պիտի անես, աշխարը իրեն ճամփով կընթանա, դու խեղճ, դու անզոր, ինչ պիտի անես. Մարդն այս աշխարում ինչպես մի թռչուն, անդուր ու անել մեծ վանդակի մեջ, սիրտ իմ, գազազիս ինչ պիտի անես, անդուր ու անել այս վանդակի մեջ. Մարդ ծնածորից գերեզմանի հետ շղթայված է բիրկ, ուրել որ երթա, սիրտ իմ, գազազիս ինչ պիտի անես, ուր պիտի թռնես թևերդ շղթա, տոկա համբերիր իմ վիրավոր սիրտ, վճիտ հայացքով աշխարին նայիր, աշխարը իրեն ճամփով կընթանա, էյ վիրավոր սիրտ, դու մի գազազիր. Սիրտը սահա դատարկ անոտ, լծրու նրան ով բնություն, քո ուժերով, քո զորությամբ, իմաստությամբ ստեղծագործ, սրտիս խորքով հավատում եմ քո գերասքանչ հրաշքներին, անհունության, հավերժության, իմաստության քո անսահման, ով բնություն աստվածային. Մեկը չեղավ, որ իմանար վշտերս, քնքուշ ձերքով դարմանաներ վերքերիս, մեկը չեղավ, որ գուրգուրեր վարդերս, անուշ բույր տար, վարդի գույն տար երքերիս, կյանքս կտամ սրտից բխած համբույրին, ախ թե մեկը ինձ հասկանար ու սիրեր, ինչ կա երկրում և սրբազան, և անգին, քան թե զոհվել, քան թե լինել անձնվեր, բայց ես կյանքում շատ սիրեցի ու լացի, Մեկը չեղավ, որ ամոքեր վշտերս, սիրող սրտի ծարավ, ծարավ մնացի, մեկը չեղավ, որ գուրգուրեր վարդերս։ Շատ մի տխրիր, շատ մի խնդար սիրելիս, այս աշխարում և ոչ մի բան հիմք չունի, վաղանցուկ են կան ու չկան սիրելիս, բոլոր իրերն ու աստղեր անհունի, լայն սիրտ եղիր, ողջը երազ համար է, այս աշխարում և ոչ մի բան միտք չունի, լացը ժպիտ
եւ սերը ցավ համար է, թե որ ապրես, կյանքդ ինչու համար է։ Ախ մի տխրիր, վիշտը կանցնի այդ ոչինչ, այս աշխարհում եւ ոչ մի բան գին չունի։ Շատ մի հրճվիր, սերն էլ կանցնի, բայց ոչինչ, կյանքն էլ կանցնի, այդ որ ոչինչ ու ոչինչ։ Բախտը ինձնից թռավ գնաց վերջալույսի շողերի պես, հույսը միայն մոտս մնաց անուշ մոր պես. Եկեք փրվեք դաշտ ու հովիտ, արշալույսի վար ճաճանչներ, հարցնեմ ասեք ուր են, չկան մեր ընկերներ ու ճանանչներ. Ուր գնացիք, օրեր շքեղ, սեր ու խնդում, երգ ու երազ, արդ մահն է իր նետեր նահեղ, ամեն կողմից լարել վերազ. Ուր գնացիք աշնան քամ ու բերան ընկած տերևի պես, միթե նորից չեք դառնալու գարնան զվարթ ջրերի պես. Ես ձեզ ասում եմ, կգա ոգուսով, և դուք կքաղցեք ճոխ սեղանի մոտ, կընկնեք մուրալու հափրած որկորով, հրեղեն խոսքի, վեհ խոսքի կարոտ, լրբենի ծաղրով արամարեցիք ոգու վար զեղմունք, միտք ու երազանք, նյութի տաճարում արփած պարեցիք մոռացած անմահ անհունի տենչանք, դուք որ հեգնեցիք ուժն ստեղծագործ, ձեր նյութի հանդեպ կգա ոգուսով և մուրացկի պես փշրանքի համար ծարավ ու նոթի կանցնեք ծովեցով։ Սիրուն մանկիկ, ես գնում եմ, դու գալիս ես այս աշխարհ, ճշմարիտն ես փորձով գիտեմ, ու խոսքերս մի մոռնար, կյանքն է ամպի փախչողըստ վեր, վարկյանն է միշտ իրական, բախտի կրանը կամքն է թեև, բայց դիպվածն է տիրական, զգացմունքն է գերիշխանը, խելքը նրա լոկ ծառան, բայց դու խելքդ վրատ պահիր, ինչպես պողպատ կուր վահան, մի հավատար ստվերներին, հենվիր միայն քեզ վրա, ատելու չապ սիրիր մարդկանց, բայց լավություն միշտ արա, և լայն օրում թե ընկերներ, թե բարեկամ ճանաչիր, իսկ նեղ օրում ընկերների ոչ որոնիր, ոչ կանչիր, խաղերով լի այս աշխարում, խաղդ եթե տանուլ տաս, զվարդ եղիր, ու այդպիսով բախտի վրա կխնդաս, անվախ ու վեհ ղեկդ վարե անծանոթին դեմ դեմի, անզղջալի առաջ գնա, ինչ որ լինի, թող լինի, լսիր տղաս, ինձ կթաղես անհայտ մի տեղ, աննշան, որ չիմանան, մարդիկ չկան, շիրմիս քարը գողանան. Ավետիք Իսահակյան.